սիրելի այրենակիցներ, թող տարօրինակ չթվա, որ Հայաստանի ներքին խնդիրները մի կողմ թողած, ելույթս սկսում եմ Ղարաբաղյան կարգավորման գործընթացի քննարկմամբ։ Դա բացատրվում է այդ բնագավառում տեղի ունեցած վերջին նշանակալի զարգացումներով։ Հունիսի 18-ին Մեքսիկայի Լոս Կաբոս քաղաքում հրապարակվեց Մինսկի խմբի համանախագահ երկրների ԱՄՆ-ի, Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագահների, այսինքն Օբամայի, Պուտինի և Օլանդի Ղարաբաղյան հակամարտությանը նվիրված 4-րդ համատեղ հայտարարությունը, որը իմ կարծիքով այնքան էլ ճիշտ չընկալվեց կամ լրջորեն չընդունվեց Հայաստանի քաղաքական շրջանակների վերլուծաբանների և լրագողների կողմից, դիտվելով որպես լուրջ հետևանքներ չենթադրող հերթական բովանդակազուրկ մի փաստաթուղթ։ Ես կտրականապես դեմ եմ այս գնահատականին, որովհետև ԱՄՆ-ի, Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագահների վերջին հայտարարությունը իր դարձվածաբանությամբ կամ ֆրազեոլոգիայով էապես տարբերվում է նախորդ 3 հայտարարություններից։ Դրանում համոզվելու համար բավական է համեմատել նշված բոլոր հայտարարությունների Հայաստանի և Ադրբեջանի նախագահներին ուղված պատգամներ պարունակող հատվածները։ Եվ այսպես, Ակվիլա, Իտալիա, 2009 թվականի հունիսի 10, մենք, հայտարարում են նախագահները, այն ժամանակվա նախագահները, մենք հավաստում ենք մեր պատրաստակամությունը աջակցելու Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդներին Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հիմնարար սկզբունքները ավարտին հասցնելու հարցում, շատ քաղաքավարի մի կոչ։ Հայաստանի և Ադրբեջանի նախագահներին մենք հոր դնում ենք շատ փաղաքշական կերպով վերացնել իրենց միջև մնացած չնչին տարաձայնությունները և ավարտին հասցնել նրանց համաձայնությունը հիմնարար սկզբունքների շուրջ։ Հաջորդ հայտարարությունը, Մուսկոկա, Կանադա, 2010 թվականի հունիսի 26, մենք, նախագահներս, վերահավաստում ենք, նախորդ հայտարարության մեջ ասված էր, հավաստում ենք, հիմա հավաստումը չի կատարվել, վերահավաստում ենք մեր պատրաստակամությունը աջակցելու Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդներին Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման հիմնարար սկզբունքներին ավարտին հասցնելու հարցում։ Այժմ Հայաստանի և Ադրբեջանի նախագահները պետք է կատարեն հաջորդ քայլը և ավարտեն հիմնարար սկզբունքների վրա տարվող աշխատանքը հնարավորություն ստեղծելու համար սկսելու խաղաղության համաձայնագրի նախագծի պատրաստումը։ Հաջորդ հայտարարությունը, Դովիլ, Ֆրանսիա, 2011 թվականի մայիսի 26, մենք, նախագահներս, խստորեն հորդորում ենք, արդեն մի քիչ կոստացրել են, խստորեն հորդորում ենք կողմերի առաջնորդներին իրենց ժողովուրդներին պատրաստել խաղաղության և ոչ թե պատերազմի։ Մենք հետևաբար կոչ ենք անում Հայաստանի և Ադրբեջանի նախագահներին քաղաքական կամ դրսևորել հունիսին կայանալիք իրենց հանդիպման ժամանակ հիմնարար սկզբունքները ավարտին հասցնելու համար։ Եվ վերջապես, Լոս Կաբոս, Մեքսիկա, 2012 թվականի հունիսի 18, մենք, նախագահներս, ափսոսում ենք, արդեն ափսոսում են, որ Ադրբեջանի և Հայաստանի նախագահները վճռական քայլեր չեն արել, որոնք ձեռնարկելու կոչով մեր երկրները հանդես էին եկել 2011 թվականի մայիսի 26-ին Դովիլում արած համատեղ հայտարարության։ Մենք Հայաստանի և Ադրբեջանի նախագահներին կոչ ենք անում կատարել հիմնարար սկզբունքների համաձայնեցում արագացնելու վերաբերյալ պարտավորությունը, որը նրանք ստանձնել են 2012 թվականի հունվարի 23-ին Սոչիում արած համատեղ հայտարարությամբ։ Որպես իրենց քաղաքական կամքի վերահաստատում, նրանք պետք է ձեռնպահ մնան բանակցություններում մաքսիմալիստական դիրքորոշումից,
պահպանեն 94 թվականի իրադարձի մասին համաձայնագիրը եւ խուսափեն լարվածություն առաջացնող ճշտամական ռետորաբանությունից։ Սա ուժերի տարբերություն նախորդ հայտարարությունների համեմատ։ Դժվար չէ նկատել, թե նախորդ հայտարարությունների համեմատ որքան է կոշտացել վերջին հայտարարության ոճը։ Ասենք, կարծեք ուսուցիչները խոսում են միջարություն արած աշակերտների հետ։ Եթե այդ հայտարարությունը դիվանագիտական լեզվից փոխադրելու լինենք սովորական լեզվի, ստացվի մոտավորապես հետևյալը։ Առաջին, ԱՄՆ-ի, Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագահները թեև մեղմ ասած ափսոսանք են հայտնել, բայց իրականում վրդովված են այն բանից, որ Սերժ Սարգսյանը և Իլհամ Ալիևը վճռական քայլեր չեն կատարել, որոնք ձեռնարկելու կոչով իրենց երկրները հանդես են եկել Դովիդում, այլ կերպ ասած վերջիններս չեն արձագանքել այդ կոչին։ Երկրորդ, Հայաստանի և Ադրբեջանի նախագահները չեն կատարել նաև հիմնարար սկզբունքների համաձայնեցումը արագացնելու վերաբերյալ 2012 թվականի հունվարի 23-ին Սոչիում ստանձնած իրենց պարտավորությունը։ Երրորդ, Ադրբեջանի և Հայաստանի նախագահները շարունակել են բանակցություններում պաշտպանել սեփական մաքսիմալիստական դիրքորոշումները։ Չորրորդ, նրանք խստորեն չեն պահպանել 94 թվականի հրադադարի համաձայնագիրը և վերջապես 5-րդ, չեն խուսափել լարվածություն առաջացնող ճշտամական հռետորաբանությունից։ Իսկ ավելի կոնկրետ, նախագահներ Օբամայի, Պուտինի և Օլանդի ուղերձի իմաստը հետևյալն է. Պարոնայք Սերժ Սարգսյան և Իլհամ Ալիև, բավական է խաղակ մեր համբերության հետ և հերիք է մեզ ձեռ առնեք, կամ խելքներդ գլուխներդ հավաքեք, կամ էլ ձեզ հետ կխոսենք ուրիշ լեզվով, ահա սա է այս հայտարարության իմաստը։ Իսկ թե որն է այդ ուրիշ լեզուն, կարելի է գուշակել Ղարաբաղյան կարգավորման հեռանկարների վերաբերյալ վերջին շրջանում արտահայտված որոշ շատ հեղինակավոր փորձագիտական գնահատականներից։ Եթե ասում եմ փորձագիտական, սա նշանակում է պաշտոնամերձ խորհրդատուներ, ամենաբարձր ատյանների պաշտոնամերձ խորհրդատուներ։ Դրանց շարքում հատկապես առանձնանում է հայտնի վերլուծաբան, ԱՄՆ-ի պաշտպանության և պետքարտուղարության համակարգերի երբեմնի բարձրագույն բարձրաստիճան աշխատակից Ուեյն Մերիի 20 թվականի մայիսի 14-ին հրապարակած ուշագրավ հոդվածը։ Սա պատահական մարդ չէ, նա երկար տարիներ աշխատել է Պենտագոնում և պետքարտուղարությունում, այսինքն արտաքին գործերի նախարարությունում։ Այդ հոդվածի բովանդակությունը ես կամփոփեմ 3 հետևյալ կետերում։ Շատ ընդարձակ հոդված է, շատ մանրամասն, շատ հանգամանալի։ Ես ընդհանրապես Ղարաբաղյան հարցին նվիրված մինչև հիմա որևէ այսպիսի պրոֆեսիոնալ հոդված չեմ կարդացել։ Ուրեմն, որն են այդ հոդվածի հիմնական 3 կետերը։ Առաջին, Մինսկի խումբը թեև բարեխղճորեն աշխատել է կարգավորման բովանդակության և տեխնիկական մանրամասների ուղղությամբ, բայց 20 տարի անց նկատելի առաջընթաց չի ապահովել երկու կողմերի հանրային հիասթափությունը փարատելու հարցում։ Տասնամյակներ տևող միջնորդական առաքելությունը ավելի շուտ համընդհանուր ցինիզմ, քան խաղաղ երկրի հույս է առաջացրել։ Միջազգային միջնորդությունը Բաքվի և Երևանի իշխանություններին հնարավորություն է տվել խուսափելու սեփական ժողովուրդներին փոխզիջումների նախապատրաստելու իրենց բուն պատասխանատվությունից։ Մինսկի խումբը օգտագործելով որպես քող, երկու կառավարությունները թեև որպես կանոն պատրաստակամություն են հայտնել առաջընթաց ապահովելու, բայց ձախողման մեղքը մշտապես բարդել են մյուս կողմի վրա։ Իսկ որոշ ավագ փորձագետների կարծիքով Մինսկի խմբի լուծարումը թեկուզ ժամանակավորապես կարող է նույնիսկ բարելավել դիվանագիտական հեռանկարները։ Երկրորդ, անցած 20 տարիների ընթացքում ամերիկյան, ֆրանսիական,
եւ ռուսական վարչակազմերը հակամարտող կողմերին ներգրավելով նախագահական մակարդակի հանդիպումներում փորձել են դիվանագիտական բեկում ապահովել Ղարաբաղի հարցում։ Դժբախտաբար նախագահական այդ նախաձեռնությունները ձախողվել են, որովհետև Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները չեն կամեցել կամ անկարող են եղել քաղաքական կամք կամ քաջություն դրսևորել ընդունելու այդ նախաձեռնությունները։ Զույգ կառավարություններն էլ, թեև քաջ տեղյակ են, Մինսկի խմբի կողմից մանրամասնորեն մշակված կարգավորման ծրագրին, բայց ցանկություն չունեն այդ մասին տեղեկացնելու իրենց ժողովուրդներին, քանի որ երկու կողմն ստիպված են գնալու մեծ փոխզիջումների։ Միջնորդները մինչ այժմ ներգրավել են միայն կառավարություններին և ոչ թե ժողովուրդներին։ Այն, ինչ այսօր պահանջվում է, միջնորդությունն անվերջ շարունակելու փոխարեն, Ղարաբաղի հարցում վերջնական կարգավորման հասնելու համար արտաքին ուժերի զորեղ համագործակցությունն է, համաձայնագրի վրա հիմնված լուծման խթանման, եթե ոչ պարտադրման նպատակով, այսինքն առաջարկվում է այլևս չխաղալ այս երկու երկրների նախագահների հետ, հույսը չդնել նրանց վրա, այլ ուղղակի երկրությունների կողմից լուծում պարտադրել, այնպես ինչպես պարտադրեցին Դեյտոնում Բոսնիայի հարցը լուծելիս։ Իրավիճակը, շարունակում է հեղինակը, արտաքին ուժերից պահանջում է բարձր մակարդակի քաղաքական գործողություն։ Անգամ, ուշադիր եղեք, անգամ գերտերությունների միջև հնացած տիպի գործարք համաձայնություն երկու փոքրիկ պետությունների թույլ չտալու համար վտանգել տարածաշրջանային և միջազգային շահերը։ Եվ երրորդ կետը, եթե այս ամենը չարվի, ապա հեղինակի կարծիքով այլընտրանքը մնում է պատերազմը, որի հավանականությունը ոչ միայն նրա կարծիքով չի փոքրացել, այլ քանի գնում մեծանում է։ Նախ եւ առաջ դիվանագիտական ջանքերի վիրեցման, իսկ ապա Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սկսված պարադիգմաների թեժ մրցավազքի, երկու ստեղ ճշտամանքի խորացման, մաքսիմալիստական նկարտումների արտահայտման եւ մանավանդ հրադադարի ինտենսիվացած խախտումների և սահմանային բախումների ու միջադեպերի հաճախակիացման պատճառով, որոնք ցանկացած պահի կարող են դուրս գալ վերահսկողությունից։ Ուստի, ըստ հոդվածագրի, ժամանակն է, որ արտաքին ուժերը սպասարկեն իրենց սեփական շահերը և միջնորդությունից այն կողմ անցնեն, քանի որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման տեղափոխումը երրորդ տասնամյակ լուծում չէ, ոչ էլ լուծում է նոր պատերազմի սպասումը։ Ինչպես տեսնում ենք Ուեյն Մերիի նախորոք հրապարակված հոդվածը, ընդամենը նախագահների հայտարարությունից մեկ ամիս առաջ է հրապարակվել, բավականին համահունչ է ԱՄՆ-ի, Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագահների համատեղ հայտարարությանը։ Այս հանգամանքը չի նշանակում անշուշտ, որ դրանից հեռուն գնացող հետևություններ պետք է անել, բայց որ և նախագահների հայտարարությունը, և խնդրուարարքա հոդվածը լուրջ, լրջագույն մտորումների տեղիք են տալիս կասկածից վեր է, եթե ոչ այլ բան, ապա պարզ է մի անարարկելի իրողություն, որ թե Սերժ Սարգսյանի, թե Իլհամ Ալիևի մանևրի դաշտը գնալով նեղանում է։ Այժմ, անցնելով մեր երկրի ներքին խնդիրներին, ուզում եմ կանգ առնել միայն մեկ, բայց չափազանց կարևոր իրադարձության վրա, թեկուզ այդ մասին բավականին հանգամանորեն խոսեցին նախորդ ռետորները։ Ակնհայտ է, որ 5-րդ գումարման ազգային ժողովի ձևավորումից և կառավարության ծրագրի քննարկումից հետո Հայաստանում ստեղծվել է բոլորովին նոր մի իրավիճակ։ Այս փաստը ընդունում են ոչ միայն քաղաքական շրջանակները, այլև մամուլի միջոցներից շատերը։ Բերենք ընդամենը մի քանի օրինակ։ Տիգրան Սարգսյանի ղեկավարած կառավարության ծրագիրը
3 օրտանանում արժանացավ միանգամից 4 խմբակցությունների լուրջ դիմադրությանը։ Եվ Հայազգային կոնգրեսի, եւ ԲՀԿ-ի, եւ ՀՀԴ-ի, եւ ժառանգության պատգամավորները անխնակ քննադատության ենթարկեցին ոչ միայն այդ ծրագիրը, այլև այն իրականացնելու հայտ ներկայացրած թիմին։ Ժողովուրդ 21 հունիսի 2012 թվականին։ Մյուսը Խորհրդանական 4 ուժեր, Հայազգային կոնգրեսը, ԲՀԿ-ն, ՀՀԴ-ն եւ ժառանգությունը 3 մի քանի ժամ շարունակ պատկերավոր ասած ջախջախում էին վարչապետ Տիգրան Սարգսյանին եւ խորհրդարանի հաստատմանը ներկայացրած նրա հանգամյա ծրագիրը։ Ընդ որում ջախջախում էին ոչ թե խոսքով, այլ փաստերով, թվերով, հիմնավորումներով։ Հայկական ժամանակ հունիսի 21։ Հաջորդը, չգիտեմ, օրակարգի հարցն էր պատճառը, թե այսուհետ ազգային ժողովի նիստերը միշտ են այսպես բուռն ու հետաքրքիր անցնելու, բայց 3 խորհրդարանում ընթացող քննարկումից պարլամենտի հոտ էր փչում։ Եթե այսպես գնա, ապա առաջիկայում կառավարությունը, նախագահի աշխատակազմը, դատական համակարգը չեն կարող չձգվել և չփորձել հասնել ԱԺԻ-ին իրենց գործառույթներ իրականացնելու մրցավազքում։ Հրապարակ հունիսի 21։ Հաջորդը, Հայաստանի խորհրդարանի առաջին նիստը վկայեց, որ երկրում դինամիկ փոփոխության է ենթարկվում ոչ միայն պարզապես իշխանությունը, այլ քաղաքական համակարգը ընդհանրապես։ Բոլորին պարզ է դարձել, որ խորհրդարանը դարձել է կոշտ, իրական քաղաքական պայքարի ասպարեզ։ Ներկայումս Հայաստանում կա ադեկվատ ընդդիմություն, և նա արդեն դա ապացուցել է խորհրդարանի առաջին նիստում։ Լրագիր հունիսի 21։ Եվ վերջինը, 17 տարվա ընթացքում մենք հետ ենք սովորել, որ ԱԺ-ում կարող են հնչել մի քանի տասնյակ ընդդիմադիր ելույթներ, որ կառավարության ծրագրին կարող է դեմ լինել 47 պատգամավոր, իրականում 49 եւ այլն։ Մտնոլորտը փոխվել է եւ պարլամենտը աչքով չտանք սկսել է կատարել իր գործառույթները առավոտ հունիսի 22-ից։ Կարծում եմ անիմաստ է շարունակել նման գնահատականների թվարկումը, որովհետեւ դրանք անսպառ են։ Հազիվ թե գտնվի մեկը, որը անկեղծաբար կարծի, թե այս նոր իրավիճակը, որի գլխավոր առանձնահատկությունը իշխանական մոնոլիտի քայքայումն է, ստեղծվել է ինքնաբերաբար, այլ ոչ թե ընդդիմադիր ուժերի մտածված քայլերի, ավելի կոնկրետ Հայազգային կոնգրեսի, Բարգավաճ Հայաստան կուսակցության, դաշնակցության և մասամբ ժառանգության նախընտրական փուլում ծավալած համագործակցության արդյունքում։ Բայց դրանով հանդերձ ոմանց համար, թե կոնգրեսի ներսում, թե նրանից դուրս, դժվար է խոստովանել այս բանը, որովհետև ընտրություններից առաջ նրանք բոլորովին այլ սցենարներ էին գուշակում, այն է, որ բարգավաճ ընտրությունների մասնակցելու է ՀՀԿ-ի հետ կազմված միասնական ցուցակով, որ մնալու է իշխող կոալիցիայի կազմում, որ ընդդիմադիր խաղալով ու ընդդիմությունից ձայներ փախցնելով միևնույն է վերջի վերջո բռնելու է աղքատման ճանապարհը և այլն։ Թեև այս ամենը տեղի չունեցա, այլ ընդհակառակը Բարգավաճ Հայաստանը թե ընտրությունների ընթացքում, թե կառավարության ծրագրի քննարկման ու քվեարկության ժամանակ լիարժեք կերպով համագործակցեց ընդդիմադիր մյուս ուժերի հետ, բայց դա չի խանգարում, որ ոմանք այսօր էլ փորձեն կասկած ներսերմանել և նսեմացնել մեր երկրում հաստատված ու գրեթե բոլորի կողմից գնահատված նոր քաղաքական իրադրության նշանակությունը։ Այդ նպատակին հասնելու համար սովորաբար չարամիտների կողմից կիրառվում է 2 հնարք։ Առաջին, Բարգավաճի ցանկացած գործողության ետևում տեսնել Ռոբերտ Քոչարյանի ականջները, և վերջինիս վերադարձիս պարնալիքով սարսափեցնել ժողովրդին, և երկրորդ, հասարակությանը ամեն կերպ համոզել, որ Բարգավաճ Հայաստանը իրականում ընդդիմություն չէ, քանի որ այդ մասին ԱԺ կանոնակարգի պահանջին համապատասխան հայտարարություն չի արել։ Մամուլում տիրող շփոթն ու խառնակչությունը այնքան մեծ է, որ ըստ երևույթին հարկ կա առանձին անդրադառնալու այս 2 հնարքներին։
նախ եւ առաջ դեմագոգիան մի կողմ դնելով մեկ անգամ միշտ պետք է արձանագրել որ Քոչարյանի վերադարձի սպառնալիքը ժողովրդին սարսափեցնելը հետապնդում է մեկ ակնհայտ նպատակ թող դեր չխափեն ոչ մի գաղափարով թող դեր չկերակրեն նպատակը այս մեկն է այն է Սերժ Սարգսյանի որպես չարյած փոքրագույնի իշխանության ամրապնդումն ու հավերժացումը քանի որ Ռոբերտ Քոչարյանի ականջների սպառնալիք իրականում գոյություն չունի Քոչարյանն ինքը հոկտեմբերի 27-ի ոչռագործության եւ մարտի 1-ին հեղված արյան մեղքի տակ կքած Հայաստանի ամենասարսափած մարդն է Եվ երկրորդը ընդդիմություն լինել չլինելը բնորոշվում է ոչ թե այդ մասին արված հայտարարությամբ այլ որևէ քաղաքական ուժի կոնկրետ կարգավիճակով ու գործունեությամբ ժողովրդավարական երկրներում բոլոր այն կուսակցությունները որոնք կառավարության մաս են կազմում իշխանություն են իսկ որոնք դուրս են կառավարությունից ընդդիմություն են եւ ուրիշ ոչինչ անկախ այն բանից այդպիսի հայտարարություն կանեն թե ոչ ուստի ԱԺԿ կանոնակարգի այդ դրույթը որը պարտադրում է խմբակցություններին հայտարարել որ իրենք ընդդիմություն են թե ոչ պարզապես հիմարություն կամ ոսկեղենիք հայերենով արտահայտված իդիոտիզմ է որը առաջին իսկ հնարավորության դեպքում ընդդիմադիր պատգամավորների պահանջով պետք է դուրս շպրտվի օրենքներից իմ կարծիքով այնքան էլ հաջող չէ նաև բարգավաճ Հայաստան կուսակցության իշխանության այլընտրանք ինքնահորջորջումը քանի որ բոլոր ընդդիմություններն էլ ինքնըստինքյան իշխանության այլընտրանք են որևէ կուսակցության համար ընդդիմություն լինելը ոչ թե նվաստացում է այլ պատիվ ուստի ամենևին պետք չէ խրտնել այդ բառից ինչևիցե իրերը կոչելով իրենց անունով հարկ է արձանագրել հետևյալը անկախ կոչված որոշ մամուլի միջոցներ եւ քաղաքական ուժեր այդ թվում նաեւ հայ ազգային կոնգրեսից անջատված տարրեր անցյալ տարվա հոկտեմբերից սկսած պայքարել եւ հակառակ իրենց կանխատեսումների չարդարացման այսօր էլ շարունակում են պայքարել բարգավաճ Հայաստան կուսակցության ընդդիմացումը եւ քաղաքական մյուս ուժերի հատկապես կոնգրեսի հետ համագործակցությունը բիժեցնելու համար նպատակ հետապնդելով բարգավաճին կրկին մղել Սերժ Սարգսյանի գիրկը ահա սա է նրա նպատակը ուրիշ ոչինչ այսինքն փոխանակ բարգավաճին բարգավաճի անկախացման ձգտումը քաջալերելու եւ նրան Սերժ Սարգսյանից ու ՀԿ-ից ավելի հեռացնելու նրանք իբրև թե գաղափարական նկատառումներով բայց իրականում ամբողջաբարական էժանագին հնարքներով բարոյական ու հոգեբանական ճնշում են բանեցնում բարգավաճի վրա վերականգնելու համար իշխանական նախկին մոնոլիտը ավելի պարզ ասած նրանք ձգտում են անել այն ինչ ոչ մի կերպ չհաջողվեց անել Սերժ Սարգսյանին այն է բարգավաճին նորից դարձնել հանրապետական կուսակցության կթորտն ու հլու հնազանդ կամակատարը այդ խնդիրը լուծելու համար իշխանությունը իր կողմից բացի քարոշական միջոցներից եւ այսպիսի տարերին օգտագործելուց բնականաբար օգտագործելու է եւ կարծես թե արդեն իսկ սկսել է օգտագործել նաեւ հարկային ուժային եւ վարչական ճնշումների մեխանիզմները լուրջ քաղաքական գործոն դառնալու հավակնություն ունեցող ցանկացած ուժ տվյալ պարագայում բարգավաճ Հայաստանը պետք է կարողանա դիմանալ այդ ճնշումներին եւ չվախենա դրանցից Էլ ի՞նչ քաղաքական ուժ, որ պետք է ընկրկի ճնշումների առաջ։ Տարիներ շարունակ Հայ ազգային կոնգրեսը ընդհատվեց շատ ավելի դաժան ճնշումների, գնդակոծվեց, բանտերն ընկավ եւ այլն։
բայց որևէ մտադրություն չունի դադարեցնել պայքարը ավազակապետական ռեժիմի դեմ մինչև վերջնական հաղթանակ։ Եթե այս ամենից հետո Բարգավաճ Հայաստանը հնազանդություն հայտնի Սերժ Սարգսյանին, ապա դա կլինի նրա որպես քաղաքական գործոնի վախճանը, հետևաբար նրա գոյության և քաղաքական ապագայի միակ երաշխիքը մնում է իրական ընդդիմություն դառնալու նրա վճռականությունը, և մեր երկրի ճակատագրով մտահոգ բոլոր առողջ ուժերը պարտավոր են ոչ թե խանգարել, այլ նպաստել դրան, քանզի բացի երկրի շահերից բխող նկատառումներից, այլ է պահանջում նաև քաղաքական այբուբենը։ Այս տարրական ճշմարտությունը հասկանալու համար յուրաքանչյուր ոք, դեզանից յուրաքանչյուրը, պետք է ընդամենը իրեն մեկ հարց տա. Կոալիցիոն կառավարությանը մաս կազմելուց Բարգավաճ Հայաստանի հրաժարումը ուժեղացրեց, թե թուլացրեց Սերժ Սարգսյանին, կամ նույնն է թե ավազակապետությանը։ Վստահ եմ, որ չնախապաշարված ցանկացած մարդ կպատասխանի, պարզ չէ, որ թուլացրեց, էլ մեր ուզածն ինչ էր և ինչով են զբաղված խառնակիչները։ Այսպիսով անորանալի փաստ է, որ 1995 թվականից հետո առաջին անգամ այսօր մենք ունենք այդքան ընդդիմադիր պատգամավորներ ունեցող մի խորհրդարան, որակապել բոլորին նոր խորհրդարան, որում ընդդիմության 4 խմբակցությունները, Հայազգային կոնգրեսը, ԲՀԿ-ն, դաշնակցությունը և ժառանգությունը ներկայացված են 54 պատգամավորով, կրկնում եմ, 99 թվականից հետո այսպիսի բան չի եղել։ Փաստ է նաև, որ խորհրդարանական առաջին իսկ քվեարկության ժամանակ կառավարության ներկայացրած ծրագիրը ստացել է 49 դեմ, այսպիսի բան նույնպես չի եղել։ Ինչը իր հեռավոր նախադեպը անգամ չունի Սերժ Սարգսյանի գլխավորած վարչախմբի ողջ գոյության ընթացքում։ Բավական է նշել, որ 2007 թվականի կառավարության ծրագիրը, 2007 թվականին կառավարության ծրագիրը ստացել է 0 դեմ, 0, իսկ 2008-ին ընդամենը 3 դեմ։ Դեն հիմա համեմատեք այս խորհրդարանի հետ։ Պետք է հուսալ, որ ընդդիմադիր ուժերի համերաշխ քվեարկությունը կշարունակվի նաև այսուհետև, ինչպես ընդունված է բոլոր ժողովրդավարական երկրներում, ընդդիմությունը որպես կանոն պետք է դեմ քվեարկի կառավարության ներկայացրած բոլոր օրինագծերին, չստանձնելով իշխող մեծամասնության կողմից ընդունված օրենքների պատասխանատվությունը։ Սա է կարգը, ոչ մի ընդդիմություն քաղաքակիրթ աշխարհում այլ բան չի անում։ Ոչ ոք ընդդիմությանը չի կարող մեղադրել խորհրդարանի օրերդիր գործունեությունը խափանելու մեջ, որովհետև կառավարությունն ազգային ժողովում մեծամասնություն ունենալով պարտավոր է ապահովել օրենքների ընդունումը։ կառավարությունը մեծամասնություն ունի, թող ընդունի իր օրենքները, բայց ընդդիմությունը պետք է բոլոր կառավարության վերած բոլոր օրենքներին դեմ կվիարկի։ ժողովրդի, այստեղ մի նրբություն կա, ժողովրդի սոցիալական վիճակի կամ հարկային բեռի թեթևացմանը վերաբերող օրինագծերի պարագայում ընդդիմությունը այդ կերպ պետք է վարվի, պետք է պահանջի ավելի զգալի թեթևացում, ասենք կենսաթոշակների ու աշխատավարձերի բարձրացման կառավարության առաջարկած 5% փոխարեն ընդդիմությունը պետք է պահանջի 10% բարձրացում, իսկ այդ պահանջի չկարչեցնելու պարագայում կրկին դեմ պետք է քվեարկի համապատասխան օրինագծին։ Իշխող մեծամասնության հետ համերաշ քվեարկություն հնարավոր է միայն, և սա տեղի ունենում աշխարհի շատ երկրներում, հնարավոր է միայն ազգային անվտանգությանը և արտաքին մարտահրավերներին վերաբերող օրենքների ընդունման դեպքում։ ընդդիմությունը սիստեմատիկաբար պետք է օգտագործի նաև սահմանադրական դատարանում խորհրդարանական մեծամասնության կողմից ընդունված օրենքների սահմանադրականության վիճարկման մեխանիզմը։ Այս ամենի հետևանքով թեկուզ իշխանությունների կողմից բարբարոսաբար կերտված ընտրությունների արդյունքում ձևավորված ներկա խորհրդարանը
իրապես կարող է վերածվել քաղաքական բանավեճի լուրջ թատերաբեմի եւ իշխանության իրական հակակշռի, ինչը ժողովրդավարական եւ իրավական պետության կայացման միակ գրավականն է։ Թե ինչպիսի զարգացումներ տեղի կունենան քաղաքանի հետագա գործունեության ընթացքում կամ ընդհանրապես Հայաստանի ներքաղաքական կյանքում, հայտնի կդառնան ամառային արձակուրդներից հետո, մանավանդ առաջիկա նախագահական ընտրությունների նախորիակին, ինչի մասին մենք ձեզ հետ խոսենք հաջորդ հարահավաքի ժամանակ, որը ամենայն հավանականությամբ կկայանա սեպտեմբեր ամսին, եթե իհարկե մինչ այդ հանրահավաքի անհրաժեշտություն առաջացնող արտառոց իրադարձություններ չպատահեն։ Շնորհակալություն։